Mercedes-ա, չէ։ Էսի տափերականի տարածքն է, չէ, տափերական վարչական։ Չորսը վիրավոր, չէ։ Չէ, 4 վիրավոր։ Վիրավորները 4-ն է։ Մարտի 12-ն է, Երևան երասխավտոճանապարհի տափերական բնակավայրի տարածքում դեպի Երևան ընթանալիս Mercedes Magnitsky ավտոմեքենան դուրս է եկել երթևեկելի գոտուց եւ հայտնվել ահա ջրատարում։ Վթարի հետևանքով 4 հոգի, որոնցից 2-ը երեխաներ են, տեղափոխվել են հիվանդանոց։ Վիրավորներից 3-ին մինչև դեպքի վայր կժամանեին Արտաշատի հիվանդանոցի շտաբ օգնության բժիշկների հերթապահ խումբը ավտոմեքենայից դուրս են բերել ներքին գործերի նախարարության, ոստիկանության, պարեկային ծառայության Արարատի մարզի գումարտակի պարեկները, իսկ մեկ հոգու էլ Մասիսի խումբն է, թե Արտաշատի, իսկ մեկ հոգու էլ ներքին գործերի նախարարության փրկարար ծառայության Արտաշատի հրշեջ փրկարարական ջոկատի փրկարարները։ Փրկարարները օգտագործել են հատուկ տեխնիկա, քանի որ վիրավորներից մեկը արգելափակված է եղել ավտոմեքենայում։ Այս պահին իմ տեղեկություններով վիրավորներից երեխաներին, որոնց հիվանդանոց էին տեղափոխել պարեկները իրենց ծառայական ավտոմեքենայով, հիվանդանոցից Արտաշատ բժշկական կենտրոնից տեղափոխվում են ռեանիմոբիլով Երևանի Սուրբ Աստվածամայր բժշկական կենտրոն։ Հետ։ Դեպքի մասին արդեն պարեկային ծառայությունից Արարատի մարզի գումարտակից տեղեկությունը փոխանցվել է Հայաստանի քննչական կոմիտեի Արարատի մարզային քննչական վարչություն, որտեղից արդեն իմ տեղեկություններով վարչության պետը Տիգրան Շախոյանն ու վարչապետի տեղակալը Ներսես Մուրադյանը հերթապաքննիչի հետ արդեն մեկնել են հիվանդանոցներ, որտեղից այնուհետև կժամանեն դեպքի վայր։ Ըստ նախնական տեղեկությունների, որը պարզում է, վթարի պատճառը եղել է, ասում են ավտոմեքենայի առջև քաղաքացի է հայտնվել ու վարորդը, որպեսզի նրան վրաերթի չենթարկի, կորցրել է ավտոմեքենայի կառավարումը եւ հայտնվել այստեղ։ Ուրան պապին ուրա գնաց պապին։ Հետա Վեդի համայնքի մոտ է։ Այստեղ ականատես կար, նշում էր, որ մինչև շտաբ օգնության գալը 2 պարեկ
մտել են հենց այնտեղից երեխաներին դուրս են բերել։ Հակառակ դեպքում հաստատ է տիղմի հոտը կխեղդեր այդ երեխեքին։ Տեղեկությունը չկա հիվանդանոցի։ Ուրիշ է անդորը, Խաչատրյան Զարվանդը 1996 թվականին։ Հոտը խեղդում է, փուֆ։